Բարևձեզ, սարգելի հեռուստադիտողներ, եթերում կրկին առողջարան հաղորդաշարն է, որը այս ու հետ այս օրերին և ժամերին կհանդիպի ձեզ հետ, նախկինի պես միտված լինելով նպաստել ձեր առողջության պահպանմանն ու վերականգնմանը։ Հենց այդ պատճառով այս պահից սկսած մեծ սիրով հեռուստատեսային համագործակցության են հրավիրում բոլոր այն մարդկանց, ովքեր անկախ տարիքից ու սեռից ունեն որևէ բարդ առողջական խնդիր, որի առումով ախտորոշման ու բուժման որոշ փուլեր արդեն անցել են, այնուհետև կես ճանապարհին են մնացել կամ առհասարակ հրաժարվել են բուժման մտքից, ցանկալի արդյունքներին հասնելու ճանապարհին ինչ-ինչ խոչընդոտների պատճառով։ Առողջարան շնիկ Մելկետր ու էլեկտրոնային հասցեին կարող եք ուղարկել ձեր բժշկական փաստաթղթերը, որոնք այս պայդրությամբ առկա են և իհարկե ձեզ հետ կապի միջոցները։ Իսկ այժմ այն մասին, թե ինչ ենք դիտելու մեր այս թողարկման ընթացքում։ Կարճատեսության, հեռատեսության, աստիգմատիզմի ու նույնիսկ կերատոկոնուսի նախկինում անլուծելի համարվող խնդիրների, աստիճանների ու տեսակների հետ կապված բոլոր խնդիրները այժմ արդյունավետ անվտանգ ու ամենաթյուրին եղանակով լուծում են ստանում րոպեների ընթացքում։ Աստման մանկական հասակում ամբողջական բուժ ծրագրի արդյունքում կարող է լինել նույնիսկ բուժելի, իսկ մեծահասակների պարագայում դիտվում է կյանքի որակի ակնհայտ բարելավում։ Այս և այլ թեմաների մասին մանրամասներին ծանոթացեք այս թողարկման ընթացքում։ Համոզված եմ, որ այս պահին զարմացաք, որովհետև այն միջավայրը, որտեղ ես գտնում եմ, բավականին անսովոր է մեր հաղորդաշարի համար։ Թե ինչու ենք մենք այստեղ և մասնավորապես թե ինչ կենտրոն է, սա զրուցում ենք Հանրապետական անձավաբուժական կենտրոնի տնորեն Անուշ Ոսկանյանի հետ։ Բարև ձեզ, բժիշկ։ Բարև ձեզ, Կարինե ջան։ Եթե ձեր համար այս միջավայրը անսովոր է, ապա մեր համար սա շատ սովորական միջավայր է, որովհետև 2017 թվականի մայիսին լրացավ 30 տարի մեր կենտրոնի գործունեության, 1987 թվականի մայիսին մենք իջացրել ենք այստեղ առաջին խումբը հիվանդների։ Շատ հետաքրքիր զգացողություններ էին իջնելուց միայն դեռևս։ Այո, էքստրեմալ, այսպես, հա, այդ վերելակը եւ այլն եւ այլն։ Անուշ Անդրանիկի Ոսկանյան, Հայաստանի Հանրապետության Առողջապահության Նախարարության Հանրապետական Անձավաբուժական Կենտրոնի տնօրեն, բժիշկ մանկաբույժ։ Կենտրոնը մեր գտնվում է 235 մետր խորության վրա, աղի, հանքի, այսինքն ստորգետնյա այդ ընդերքի տարածքում։ Հիմնական ակցենտը դրվում է բրոնխիալ ասթմայով տառապող հիվանդների վրա, եւ մեծահասակ, եւ երեխաներ։ Եվ նաև մի շարք այլ ալերգիկ վիճակներ, որոնք հիմնականում առնչվում են շնչառական խնդիրների հետ։ Դրանք ռինիտներն են և մնացած ալերգոզները։ Այստեղ երեխաները իջնում են 5 տարեկանից բարձր տարիքի երեխաները, փոքրերը այստեղ չեն կարող իջնել, ինչիչ ուրեմն հակացություններով, որովհետև նախ և առաջ հանք են իջնում և մի շարք այլ հակացություններ։ Նկատեք, խնդրեմ, որ միջև 5 տարեկան երեխաները չեն կարող անցնել բուժական այս ծրագիրը անձավաբուժարանի ստորգետնյա պայմաններում, բայց նրանք ևս անմասն չեն մնում դրանից, քանզի կարող են այս տեսակ բուժումն անցնել քարաղի վերգետնյա սենյակում, որը իր արդյունավետությամբ ոչինչով չի զիջում ստորգետնյա անձավաբուժարանին։ Քարաղի այս վերգետնյա սենյակը կառուցվել է հենց այդ նպատակով միջև 5 տարեկան երեխաների և բոլոր այն երեխաների ու մեծահասակների համար, ովքեր ինչ-ինչ խնդիրներով չեն կարող իրենց բուժման կուրսը անցնել ստորգետնյա անձավաբուժարանում։ Երեխաների համար սա շատ էֆեկտիվ եւ ցուցված բուժում է, որովհետեւ մենք գիտենք, որ երեխաները անցնում են այդ իմունային համակարգի կայացման շրջանը եւ դա տեղի ունենում հիմնականում հիվանդանալ, լավանալ այդ ճանապարհով, չէ՞, երեխան գնաց մանկապարտեզ, հիվանդացավ, լավացավ եւ ձևավորվեց իմունային համակարգը։ Հիմա անձավաբուժական կենտրոնը նպաստում է այդ իմունային համակարգի ճիշտ ձևավորմանը։ Այսինքն, այստեղ երեխան գտնվելով օրգանիզմը կարողանում է կոմպենսացնել իր հնարավորությունները եւ դրա համար սա կոչվում է նաեւ բնաբուժական մեթոդ, այսինքն բնությունն է այստեղ օգնում, որպեսզի երեխայի իմունային համակարգը ավելի ճիշտ ձևավորվի եւ հետագայում երեխան չունենա խնդիրներ, հիմնականում դրանք շնչառական ուրեմն խնդիրներն են։ Կանխարգելիչ եւ վերականգնողական մեթոդ է բուժման։ Եվ դրան էլ ենք մենք բուժում ասում։ Նպատակը իմաստը այս միջավայրում գտնվելն է երեխայի։ Անձավաբուժական կենտրոնը գտնվել է շնչել եւ գտնվել է միջավայրում, որտեղ այստեղ այս 235 մետր խորության վրա մենք ունենք մի քանի ուրեմն ֆիզիկական գործոններ, որոնք որ եւ ազդողն են նախ եւ առաջ այդ խորությունը, ուրեմն այս քարաղի աերոզոլային բաղադրությունը, որով հագեցած է այս մեր այստեղի ուրեմն օդը։ Այստեղ ջերմաստիճանը կայուն է կլոր տարի, դա 19-ից 20 աստիճան ջերմաստիճան է, այստեղ կայուն խոնավություն է, այստեղ բացակայում են բոլոր արտաքին միջավայրի գրգռիչները, ալիքները, այստեղ ռադիացիան զրո է։
Այսինքն կա մի շարք ֆիզիկական գործոններ, որոնց շնորհիվ որ տեղի է ունենում այդ առողջարար ազդեցությունը երեխայի եւ նաեւ մեծահասակի օրգանիզմի վրա։ Երեխաները եւ ընդհանրապես հիվանդները այստեղ հաճախում են 15-ից 20 սեանս, այսինքն պիտի գան 1 օրը ժամը 9-ից մինչեւ ժամը 3-ը մնում են այստեղ, հաջորդ օրը նոր գնում են տուն, հաջորդ օրը այսպես պիտի կրկնվի 15-ից 20 անգամ, որպեսզի օրգանիզմը կարողանա կուտակել իր մեջ այդ ուրեմն բոլոր այդ գործոնները, որը որ ես թվարկեցի, որպեսզի հասնի ինչ որ մի գագաթնակետի եւ ուրեմն մենք հասնում ենք արդյունավետության։ Դա է բուժում կոչվածը։ Մենք եթե իհարկե համոզված եմ, սա նույնականանում է մեծահասակների համար, հա, նույնն է ծրագիրը։ Այո, այո։ Ուղղակի ես քանի որ նշեցի, որ այստեղ տեղի ունի իմունային համակարգի ձևավորման շտկում, դրա համար երեխաների դեպքում սա շատ ավելի էֆեկտիվ է, որտեղ երեխաների մոտ իմունիտետը նոր է ձևավորվում, խառնվել եւ շտկել շատ ավելի ճիշտ է, քան մեծահասակների մոտ։ Մեծահասակների մոտ մենք շնորհիվ անձավաբուժության ունենում ենք ռիմիսիաների, այսինքն այդ դաթարի հիվանդությունների սրացումների միջև անցած ժամանակաշրջանի երկարացում, ունենում ենք նոպաների քչացում, նոպաները հեշտ են կանգնում, կյանքի ինչ ունենք մենք, քանի որ ես խոսեցի, որ այստեղ հիմնականում դա բրոնխիալ ասթմայի ուրեմն խնդիրն է, բրոնխիալ ասթմայի տարապող հիվանդներն են, մենք բրոնխիալ ասթմայի ժամանակ խոսում ենք ոչ թե հիվանդը բուժվեց, այլ հիվանդը ունեցավ լավ կյանքի որակ, կյանքի որակի բարձրացում, դա հսկելի հսկվող հիվանդություն է, եւ անձավաբուժությունը այդ հսկման շղթայում մի ուրեմն օղակ է, որը որ օգնում է այդ հսկելիությանը։ Շնորհիվ անձավաբուժության շատ հաճախ մեծահասակ հիվանդները հրաժարվում են, եթե օգտագործում էին նախկինում ստերոիդային աերոզոլներ կամ նույնիսկ, հա, այդպես ստերոիդներ, չհասնում են դեղաչափերը։ Այո, այո, այո։ Իհարկե ցանկալի է, որ կուրսը կրկնվի, այսինքն տարին մի անգամ գոնե նա անցնի այդ կուրսը, որպեսզի հաջորդող տարին կարողանա նորմալ կյանքի որակը իր պահպանել։ Երեխաների դեպքում մենք խոսում ենք լավացման մասին, այսինքն քանի որ իմունային համակարգը ձևավորվում է եւ այս շրջանում օգնում ենք նրա ճիշտ ձևավորման, ուրեմն երեխաները շատ հաճախ հաղթահարում են եւ այսպես ասում են մեծանում են ասթմայից, դուրս են գալիս այդ վիճակից։ Հարգելի հեռուստատեսողներ, մենք դեռևս կխոսենք նաև պացիենտների հետ, այստեղ բուժվող, այստեղ բուժական կուրս անցնող, որովհետև հետաքրքիր է, թե ինչպես է սկսել հիվանդությունը նրանց մոտ եւ թե ինչ կարծիք ունեն նրանք անձամբ, որովհետև մի բան է լսել սա մասնագետից, մի բան է, երբ մարդը իսկապես գալիս է, չնայած ես բոլոր դեպքերում ուզում եմ նշել, որ սովորաբար պացիենտները ունեն սուբյեկտիվ կարծիքներ։ Պատահական հունվարի 16-ին ինքնազգացողությունս վատացավ, միանգամից շնչարգելություն եւ ինձ տեղափոխեցին հիվանդանոց։ Նաիրա Դավթյան ախտորոշվել է բրոնխիալ ասթմա 57 տարեկանում, այժմ 60 տարեկան է, հիվանդությունը ի հայտ է եկել հանկարծակի, 1 տարի է ինչ բուժական կուրս է անցնում անձավաբուժարանում։ 2 ժամ հետո ես արդեն նույն Նաիրան էի լավ վիճակում, սրսկումներից, սիստեմաներից հետո 3 տարի, բայց տանջվել եմ, ահավոր վիճակի մեջ եմ եղել, տարբեր հիվանդանոցներ, տարբեր բուժումներ, հետո ինձ ասեցին անձավաբուժական կենտրոնի մասին, ճիշտ ասած չէի հավատում, ասի ես հիվանդությանը բուժում չկա, բայց անցած տարվանից եկա եւ զգացի, որ իրոք տարբերությունը շատ է, ճիշտ է, ես էստեղ ոնց որ կռիվ տար իմ օրգանիզմի հետ այս անձավաբուժական կենտրոնը, բայց հետո մի տարի ինձ լրիվ պահեց, երկրորդ անգամն է գալիս եմ, առավոտյան ժամը 9-ից մինչև ժամը 3-ը այստեղ ենք, քայլում ենք, ջուր ենք խմում, քնում ենք ժամը 12-ից 2-ը, հետո մի քիչ էլի շարժում, բայց շատ լավ անցնում հիվանդների հետ, ամեն ինչից խոսում ենք, ամեն ինչի մասին զրուցում ենք, մի խոսքով մեր առօրյան շատ լավ է։ Իհարկե հազը եւ շնչառության դժվարությունները լինում են շատ տարբեր տեսակների, ուստի յուրաքանչյուր դեպքում դրանց պատճառները պետք է հստակ ախտորոշվեն մասնագիտական մոտեցմամբ։ Ներկայումս առողջապահության համաշխարհային կազմակերպությունը համարում է, որ երեխաների մոտ սուր շնչառական վիրուսային հիվանդություններից հետո հազը կարող է պահպանվել 3-ից 4 շաբաթ։ Առավել երկարատևի դեպքում պետք է անպայման կրկին դիմել բժշկի, պարզելու հազի իրական պատճառները, որոնք ինչպես արդեն ասացինք, կարող են լինել շատ տարբեր։
астматик հիվանդությունը կարող է զարգանալ անսպասելիորեն արդյոք։ Մարդը երկար տարի ապրի եւ երբեք մտքով չանցկացնի, որ կարող է նման խնդիր ունենալ, մեկ էլ մի օր հանկարծ հայտնաբերվում։ Այո, այո, ինքը ժառանգական, այսպես փոխանցվող հիվանդություն չի, բայց շատ կարեւոր է ժառանգական նախատրամադրվածություն, այսպես կոչված ատոպիան, եթե նրա ուրեմն հա հարազատների մոտ եղել է ասթմա կամ այլ ալերգիկ հիվանդություններ, կարող է այդ անզիմոնտ ինչ որ տրիգերների, այսպես կոչված պատճառների հետևանքով առաջանալ ասթմայի նոպա առաջանքը։ Դա կարող է մանուկ հասակում լինել, դա կարող է ցանկացած տարիքում, նա մարդը կարող է շատ երկար տարիներ հանգիստ ապրում էր եւ հանկարծ ինչ որ տարիքում որոշեց կենթանի վերի պահի եւ մի ամիս հետո իր մոտ սկսեցին կոպիտ օրինակ են վերում ասթմայի հաս եւ ասթմայի հաշնչայղություն եւ այլն։ Ինքը ձեռքբերովի հիվանդություն չի, որ հա ասում են դա ձեռքբերվեց կամ առավել եւս վարակիչ հիվանդություն չի, դա մի վիճակ է օրգանիզմի, այսինքն օրգանիզմը միշտ կարծես սպասում է այդ գրգռիչին, որի հետեւանքով ինքը կտա իր առաջին պատասխանը։ Կարող է դա լինի, կարող է եւ չլինի։ Երեխաների մոտ դա հիմնական լինում են, որտեղ ցանկացած վիրուսային այդ հիվանդությունները կարող են հանդիսանալ պատճառ, որ երեխայի մոտ սկսվեն ասթմատիկ այդ երևույթները։ Ճիշտ բուժման դեպքում, ճիշտ հսկողության դեպքում եւ ավելի կարեւորը սխալ բաներ չանելու դեպքում, օգտագործելով նաեւ բնական այս մեթոդները, նաեւ անձավաբուժության կուրսը, երեխաները հաղթահարում են այդ վիճակը եւ արդեն կրկնվում են, ասում են, մեծացավ ասթմայից, դուրս են գալիս այդ վիճակից։ Փաստացի հանրապետական անձավաբուժարանը մատուցում է առողջարանային ամբուլատոր տեսակի բուժկանխարգելիչ ծառայություն, որը օգտվում է շնչառական, մաշկային, իմունային, ալերգիկ, նյարդահոգեկան եւ միջարկալ հիվանդությունների ժամանակ, բացառությամբ ուռուցկային եւ ինֆեկցիոն ախտերի։ Բուժական օգնության այս տեսակը աշխարում եւս մի քանի տեղ կա, բայց մեր Երևանյան քարաղը յուրահատուկ է հանքային աղերի իր հագեցվածությամբ, պարունակում է քիմիական աղյուսակի բոլոր միկրոտարերը։ Ահա թե ինչու են ներկայումս հալո կաբինետները սնկի պես աճում, թեև դրանք աշխատում են միանգամայն այլ սկզբունքով։ Իսկ հանրապետական անձավաբուժարանի շահառուների ճնշող մեծամասնությունը սոս ծրագրերի ներկայացուցիչներ են, բայց կան նաև վճարովի ծառայություններ ու դրանցից օգտվում են նաև արտերկրացիները։ Նկարահանման պահին բուժվողների թվում էին նաև Ռուսաստանի Դաշնության քաղաքացիներ։ Սա վկայում է անձավաբուժարանի բարի համբավի մասին նաև մեր երկրի սահմաններից դուրս, որի ուղղությամբ դեռ պետք է ավելի շատ աշխատել, Հայաստանի գրավչությունը ավելացնելով նաև մեզանում այս առումով դեռևս եզակի քարաղի անձավաբուժարանով։ Բժիշկ, դուք արդեն նշեցիք մի քանի գործոններ, որոնք դրական են ազդում այս միջավայրի հետ կապված մարդու առողջության վրա։ Ես համոզված եմ, որ սա նշանակում է, որ անձավաբուժական ծառայությունը, այսպես ասեմ, կարող է նաև օգտակար լինել մի շարք այլ խնդիրների, առողջական խնդիրների ժամանակ, ինչու ոչ, պարզապես ուղղակի կազդուրման, այսպես առողջարանային ներառումով։ Անձավաբուժական կենտրոնը հենց ինք առողջարանի տիպի, այսինքն սուր վիճակում հիվանդը չի կարող իջնել ներքև։ Այո, կարող են ասել բուժում, նախ եւ առաջ կարող են ասել բոլոր այն երեխաները, որոնք հաճախ հիվանդանում են։ Երեխաներ, որոնք ունեն աճի խնդիր, այսինքն ֆիզիկական աճի, նույնիսկ մտավոր, մենք ունեցել ենք մի դեպք, դա ԴՑՊ-ով հիվանդ երեխա, որին գրկած մաման բերեց, մի կուրսից հետո այդ երեխան քայլեց։ Հաջորդ կուրսերը ինքը քայլելով էր գալիս։ Շատ ակտիվ, շատ, այսինքն դա ուղղակի ինգալացիայի մի տեսակ չի, որ մտանք, շնչեցինք օդը, գնացինք, որտեղ հաճախ ասում են գանք այդ օդը շնչենք։ Դա չի։ Այստեղ շատ ավելի խորը process-ներ են տեղի ունենում, եւ քանի որ իմունային համակարգը եւ ընդհանրապես պաշտպանողական ավակարգը ավելի ինքնավերականգնման հնարավորություն է տալիս։ Այո, այո, այո։ Դրա համար նաեւ այդպիսի մենք դեպք ենք ունեցել։ Նաեւ հիվանդներ ուրեմն հաճախ հիվանդացող, դե հիմնականում դրանք ուրեմն շնչառալի կային եւ ռինիտոլոգիական առումով եւ սամոզվածային եւ կոսմետոլոգիական առումով, այո, այո։ Եվ ուղղակի եթե, քանի որ մենք գիտենք հիմա այս ստրեսների ժամանակաշրջանում, ուղղակի կտրվեն արտաքին աշխարից, գալ վերա կանգնել իր ուժերը եւ վերադառնալ եւս բնական մեթոդներով, այսինքն որովե խնդիր սրանից հետո չի կարող ծակել մարդու մոտ, հատկապես որ բժշկական միջավայրում է կան մասնագետներ, ծառայություններ կան, ես գիտեմ, նաեւ շնչառական վարժանքներ է կանոն։ Շնչառական վարժություններ ունենք, մեր բժշկուհին ուրեմն անցկացնում է։ Խնդիր չի կարող լինել, այսինքն բարդություններ չեն կարող լինել։ Կան հակացուցում ներ կան դեպքեր, որոնց ժամանակ մենք չենք իջեցնում։ Նախ ֆիզիկական ինչ-որ խնդիրներ, ուղղակի, հա, անդամ, այսինքն ոտքի տեսողության, քայլելու, այդպիսի խնդիրների դեպքում, հա, հակասություն մինչև 5 տարեկան։ Եվ մի շարք ուրեմն պաթոլոգիաներ կան, որոնք որ կարող են լինել հակացություն, դա ուրեմն տուբերկուլոզն է, դա ուռուցքներն են, որոնք որ դե ասում ենք, չէ, ակտիվանում են process-ները, ուրեմն դա նաև ակտիվանում են մյուսները։ Կանում է, բայց որ ասեմ ինչ-որ
բարդություն կամ վատացում կարող է լինել, այդպիսի բան չի լինում։ Դուք այստեղ զգում եք, որ մենք այդքան խորն ենք։ Ամենևին։ Չի զգացում, որտեվ շատ մեծ է տարածք, այստեղ 4000 քառակուսի մետր տարածք ունենք մենք, այստեղ ուրեմն այսպես զբոսանքի գալերեաներ են, բժշկի առանձնասենյակներն են, հիվանդների հիվանդասենյակներն են, որոնք հատուկ փորված են հենց աղի մեջ։ Անձը, որը որ մի անգամ անցնում է այս կուրսը բուժման, մեր հիվանդները հիմնականում այդպես են, նրանք տարին մի անգամ գալիս եւ գտնում, որտեղ գիտեն, որ հաջորդ տարին իրենք իրենց շատ լավ են, հա, իրենց տարին նորմալ անցնում է կյանքի որակի բարձրացում եւ այլն եւ այլն, եւ երեխաների մոտ գնում են ինչ-որ հսկայական գումարներ են ծախսում, գնում են միջերկրական ծով եւ ոչ միայն համարժեք է, սա շատ ավելի էֆեկտիվ է, քան ես ցանկանում եմ միայն ձեռքբերումներ, որովհետև այս ամենը ինչ կա Հայաստանինն է, մեր ժողովրդին է, մեր ազգին է, և պիտի որ սա միայն թողնենք, որ զարգանա, և նպաստենք, որ զարգանա։ Շնորհակալ եմ, Կարինե ջան, շնորհակալ։ Հարգելիներս, նկատեք, խնդրեմ, որ մենք խոսում ենք չմշակված քարաղի կոշ աղի օգտակար հատկությունների մասին, այլ ոչ թե գործարանային մշակում անցած կերակրի աղի մասին։ Հետևաբար, խոհանոցային աղի ձեր օգտագործվելիք չափաբաժինը հասցրեք նվազագույնին, ինչպես պահանջում են առողջ ապրելակերպի առողջարար սնուցման դրույթները։ Ինչ վերաբերում է ծովի աղին, ապա մեր քարաղը իր առողջարարությամբ ոչինչով չի զիջում դրան, եթե չասենք, որ այն առավել է։ Այսքանը հանրապետական քարաղի անձավաբուժարանից, այժմ այն մասին, թե ինչ ենք դիտելու առաջիկա օպերների ընթացքում։ 2001 թվականից Հայաստանի մայրաքաղաք Երևանում կատարվում են աչքի տեսողական խնդիրների լազերային վիրահատություններ։ Շարունակ կատարելագործվելով արդեն այս օրերին դրանք ընդլայնել են իրենց օգնության հնարավորությունները, ու նախկինում չվիրահատվող տեսակները լազերով ևս վիրահատելի են։ Բայց բժշկության այս ճյուղի համահիմնադիրը չսահմանափակվեց ձեռբերացի վրա, ու Հայաստանում կրկին առաջին անգամ ներդրեց լազերային վիրահատության հակացուցում համարվող կերատոկոնուս հիվանդության բուժման ոչ պակաս ջյուրին անվտանգ ու արդյունավետ մեթոդը, կանխելով մարդու անխուսափ պերիկուրությունը։ Այս եւ այլ մանրամասներին ծանոթացեք առաջիկա օպերների ընթացքում։ Այժմ առանձնահատուկ ուրախությամբ եմ ուզում ներկայացնել մեր հանդիպման այս հատվածի թեման, քանզի այն ուրախալի է հուսադրող եւ հեռանկարային գիտապրակտիկ բժշկագիտության օգնության լայն հնարավորությունների առումով, ինչպես նաեւ այն ինձ համար կրկնակի ուրախալի է, քանզի ներկայացվող բժշկուհու Հայաստանում էքսիմեր լազերային ակնային վիրահատությունների համահիմնադիր ակնաբուժ միկրովիրաբուժ Լուսինե Բեկիրսկա-Թամազյանի հետ մեր առաջին հարցազրույցը եղել է դեռևս 17 տարի առաջ։ Այո, առողջարան հաղորդաշարը դեռ 17 տարի առաջ առաջինը բարձրաձայնեց աչքի լազերային վիրահատությունների մասին, դրանց անփոխարինելի դերի և նշանակության մասին մեր իրականությունում, քանզի այդ ժամանակ էքսիմեր լազերային վիրահատությունները իրենց առաջին քայլերն էին անում մեր երկրում։ Ու պարտեմ ասել, որ տարիներ առաջ հանրության լայն շրջանակներին հենց ես եմ ներկայացրել այս բժշկուհին, ով այսօր մի քանի այլ բացառիկ մեթոդների հիմնադիր է Հայաստանում։ Այսպիսով, այս տարիների ընթացքում ինչ է փոխվել աչքի էքսիմեր լազերային վիրահատությունների դաշտում և մարդկանց ընկալումներում այս առումով։ Այս և այլ ակնային հարցերի լուծման հնարավորությունների մասին խոսում ենք Լուսինե Բեկիրսկա-Թամազյանի հետ։ Եթե նախկինում մենք կարող ենք հիմնվել համաշխարհային փորձի վրա կամ ասենք տարբեր կլինիկաների, որոնք ունեցել են նախկինում փորձ, հիմա կարող ենք հիմնվել մեր փորձի վրա։ Լուսինե Համլետի Բեկիրսկա-Թամազյան, Վլադիմիր Ավաքյանի անվան բժշկական կենտրոնի աչքի էքսիմեր լազերային վիրաբուժության բաժնի վարիչ, բժշկակնաբուժ, Մալայանի անվան նորագույն տեխնոլոգիաների բաժնի բժիշկ միկրովիրաբուժ, 12 գիտական տպագիր աշխատանքների և 6 գիտական թեմաների հեղինակ է։ Իմաստը բեկող ուժը եղջերաթաղանթի փոխելն է, գոլորշացնել լազերային սարքի օգնությամբ, ուղղակի մի փոքր մոտեցումները այսպես ավելի կատարելագործվելով կարող ենք արդեն առաջարկել 3 տեսակի վիրահատություններ, եթե նախկինում 1 տեսակ էր։ Ուղղակի մոտեցումը եղջերաթաղանթին, ասենք մակերեսային է, կտրվածքով, հետագա ապակինման շրջանը, դրանք մի փոքր փոփոխվել են։ Իհարկե նախկինում, եթե մենք փակում էինք աչքերը, հիմա կարողանում ենք դնել կոնտակտային ոսպնյակներ և 3-4 օր հիվանդը կոմֆորտի մեջ չունի, ասենք, առանձնապես խնդիրներ, կամ մի տեսակ, որը վիրահատությունները կատարում են, համարյա 11 տարի կոչվում է լեյսիկ վիրահատություն, երբ որ արվում է եղջերաթաղանթի կտրվածքով եւ ապակինման շրջանում 1 օր է տևում, եւ կա նորագույն տեխնոլոգիա, որը մոտ 5-6 տարի մենք կիրառում ենք արդեն
Малаян Хивандановцум наев кочфуме фемтоваркянаин. Дранг артен нахатеспац ен бара гехчратаганти хамар, воронг нахкинум черкарли вирате, лима каруган менкасен глазерайн данаки окнутям панель катарватска, ев бара гехчратаганта арак верагангнуме ев апакинум шатавели тетеве анснум. Капьерке метод воре кочфуме фоторефракцион кератектамия. Голошацума катарвум, тегадрвум, восмняк, ерек чорсор, хетед, восмняк, херацвум. Лейсики е фемтоварка, най-лазера, вирату, цанжам на восмняк, че тегадрвум, е мекорете, вума пакинума. И те кузем, ну и пес хепарту, цанпасе, в конкрет ексимер лазера, вирату, цунер, тасне, йод, арва, меч, гумара, чипохвер. Унен касен, ворошаки патет, нерворонг, карогануме, хамагорца, цель, месе, да, карога, линел, соцпатет, кама, пахвагра, канка, змакер, пуцун, иванда, тере, Канка неркачнуме ирен, зевете похату цумен. Линумен дебкер вор хамар велов пластик вирату цун. Ачке ексимер лазера вирату цунер. Асенк апавагракана чи похату цун. Бац капвате ну импес патети тиванди. Евкан асенк ми зангват менгитен кашман тамнери, парусиан тамнери. Асенк баз мазавак майрери. Воронц вор ихарке хаснумен зехчер. Евкаруганумен баваканин мачелле каруган масел. Ворхантирнене ворос дебкун ворай сокнецуне дарнуме шатавели арчунавет евне патакахармар. Эксимер лазера е вирахатуционера, карле катарил тасну тариканец, минчефисун, хисуник тарикан, наяцанхатакан тевалнере хиванди. Вирахатуционера катарумен карчате суцан дебку, минус мекиц, минчеф минус тасне хинкарте, нахкину минчеф минус тасенк вирахатум. Карган мек вирахате ластигматиз, минчеф хинк диоптрия, ев карчате сайн, ев херате сайн, ев карган мек наев анел нахкину мче вирахатву, хара астигматиз ме вирахатуционер. Тевуме вирахатуциона тас ропе, Ксам варкиан интацкум катаруме голошатсум, хиванда гнуме тун, ев ерку ерекориц карганме збагвел ир горцеров. Вирахатуциан химнакан друитнер нен, воронц врамен химневуменк, неранк апаховен, хашварквели, ев канхатесели. Ուրեմն մենք չենք մտնում աչքի խորոչ, մենք չենք անում տարբեր խորոչային մանիպուլյացիաներ, որոնք կարող են բերել տարբեր ինֆեկցիաների եւ կարողանում ենք իհարկե վերադարձնել տեսողություն մարդկանց, ովքեր կորցրել են վաղ տարիքում, քանի որ կարճատեսությունը հիմնականում գիտենք դպրոցական խնդիր է եւ սկսվում է 13-14 տարեկանից մինչեւ 18-19 տարեկան աճը դադարում է եւ մենք կարողանում ենք վերականգնել տեսողությունը։ Ուրեմն եթե ունենք ցանցաթաղանթի խնդիր, որը բերում է նրա բարակեցմանը, դա բարձր կարճատեսության դեպքում մինուս 6-ից բարձր, չնայած ցածրի դեպքում էլ է երբեմն լինում, այդ դեպքերում մենք ակնոց գրող աղջիկին նույնպես խորհուրդ ենք տալիս կեսարյան հատումով ծննդաբերություն։ Եվ հակառակը մեր վիրահատված հիմանների մոտ 80% են ինքնուրույն լենց բալիկներին։ Ամեն դեպքում որևէ խնդիր հետագայում չի դիտարկվի։ Չէ, իհարկե, անցնում են ստուգումներ եւ 3-6 ամսվա ընթացքում արել են այդ բղյություն վիրահատությունից հետո, քանի որ սխալ կլինի, հա, սպասել կարող է աղջիկը 3-4 բալիկ է ունենալու, ինչու՞ ամբողջ կյանք անցնում է մինչև ժամանակը։ Հաստատի կարող ենք ասել, որ մարդը ձերբազատվում է ակնոց ոսպնյակ հետագայում կրելու անվերադարձ։ Այո, շատ հազվադեպ դեպքերում, որ հարկ է լինում երկրորդ անգամ կատարել կոռեկցիա, դա արդեն նախատեսված դեպքերում, խառ աստիգմատիզմի դեպքում, բարձր աստիճանի, երբ որ մենք դիտավորյալ թողնում ենք մնացորդ, եւ հարկ է լինում երբեմն հեռացնել այն մոտ 2-3 տարի հետո, բայց եթե հիվանդին հայտնում ես այդ լուրը, որ կարելի է վերականգնել, ել ավելի լավացնել, ինքը դա իհարկե ուրախալի լուր է։ Ինչ վերաբերվում է հիվանդների ազատվելուց, ակնոցից եւ այլն, նրանք ազատվում են իրենց բարդույթներից։ Գիտեք, իրենք շատ մեծ բարդույթներ ունեն, որոնց մասին իրենք հասկանում են եւ խոսում են հետագայում։ Ասենք ունեմ հիվանդ, որի մայրիկը հուզված ասեց, ես վերջապես ձեռք բերեցի իմ երեխայի կորցրած հայացքը, որ 14 տարեկանում կորցրել էի։ Քանի որ իսկապես կարճատեսի հայացք, այդպես էլ կոչվում է անօգնական, փնտրող կարճատեսի հայացք, քանի որ հայացքը չի կարողանում բռնել առարկաները եւ այսպես պտտվող, փնտրող հայացք է, հա, մի փոքր այդպես խեղճացած հայացք։ Էլ չեմ ասում գունապնակը, որ ամբողջությամբ իրենք հետ են վերադարձնում եւ շատ հետաքրքիր փաստ, որ հիվանդները նշում են հենց կանաչ գույնի հետ կապված, ասում են վերջապես հասկացան կանաչ ինչքան երանգներ ունի։ Չնայած այդ հիվանդը կրել է եւ ոսպնյակ եւ ակնոց է կրել, այնպես չի որ այո ինքը չի տեսել։ Դե պատկերացրեք այն հիվանդի համար, ով որ չի կրել ակնոց, ինչ մեծ բացահայտումներ են լինում։ Իհարկե ալտերնատիվ որոշում է եւ ակնոցը եւ կոնտակտային ոսպնյակը եւ լազերային միջամտությունը։ Ուրիշ առաջարկում եմ անցնենք վիրասրա արդեն կոնկրետ դեպքի վրա, հա, դիտարկենք ինչ դեպքում է արվում էքսիմեր լազերային վիրատությունը թերևս։ Խնդրեմ։
Са германакан сейс фирмаи верчи артадранки саркне, верчи канивор менг скселенг мел ватсон, ватсонинг ютанасон, ев гналов менг партадрват, поху менг саркер, канивор нранг иарке нуранумен, ев менг пити хамаржек кайленг амбоч ашхарем, эспес асем хас, дэхцват нур саркери хет. Уремен вирадутсунит арачи ванди тавалнера артен нермуцвумен хамакарчайн գլխիկի մեջ և մենք կարողանում ենք ամեն հիվանդի համար իրենց անհատական թեստավորում անցկացնելով կատարել վիրահատությունը։ Վիրահատության հետ կապված մենք այսօր պիտի անենք մեկ աչքը մինուս մեկ և աստիգմատիզ մինուս մեկ կարճատեսություն և երկրորդ աչքը մինուս 8 կարճատեսություն և 1.5 աստիգմատիզ։ Նման դեպքը կոչվում է անիզոմետրոպիա, երբ որ անհնարին է կրել ակնոցներ, նրանք առաջացնում են գլխապտույտ, սրտխառնոց, և մենք հիմա պիտի անենք վիրահատություն, որից հետո հիվանդը կտեսնի 100%, երկու աչքը միասին կգործեն և կունենա լիարժեք կյանք։ Վիրահատությունից առաջ մենք անելու ենք տեղային ցավազրկում, դրանից հետո տեղադրվում է կոպլայնիչ, վրայի շերտի էպիթելիզացիայի այսպես հեռացում, և կարողանում ենք լազերային գոլորշացմամբ կատարել արդեն մոտ 15 վայրկյանի ընթացքում վիրահատության ընթացքն է, դրանից հետո տեղադրվում է կոնտակտային ոսպնյակ և հիվանդը կարողանում է գնալ տուն և ապրել իր առօրյա կյանքով։ Եվ ամեն հիվանդից առաջ մենք պիտի անցկացնենք թեստավորում սարքի և սարքը պիտի թույլ տա, որպեսզի մենք կատարենք վիրահատությունը, քանի որ ամեն հիվանդի համար անհատական լազերի էներգիա է պահանջվում։ Այսպես հաճելի երաժշտության ներքո րոպեների ընթացքում կատարվում է վիրահատություն, որը վերադարձնում է իրական կյանքի գույները, իսկ բուն վիրահատությունը նախապես հետազոտություններից բացի որևէ այլ նախապատրաստում հարկավոր չէ։ Ի դեպ, բավականին հաճախ այս հետազոտությունների ու բժշկի հետ շփումների արդյունքում բացահայտվում են տեսողական խնդիրների այլ պատճառներ, հետզասակ բնակչության մոտ 80% մոտ հանդիպող կատարախտը, որի դեպքում տեսողությունը վերականգնվում է վիրահատությունից հետո, և ցավոք առանց բժշկական նեղ մասնագիտացված օգնության անխուսափելիորեն կուրության հանգեցնող գլաուկոման ու դիաբետիկ ռետինոպաթիաները։ Ի դեպ, այս դեպքերում բժշկուհին հիվանդներին անմիջապես ուղեգրում է համապատասխան այլ մասնագետների մոտ վերջնական ախտորոշման ու բուժման նպատակով, ինչը պարզապես անհրաժեշտություն է։ Այսպիսով, ինչպես և ինչից պիտի խուսափեն մեր համակարգացիները ապահովելու և պահպանելու ու վերականգնելու իրենց աչքի լույսը։ Հակացությունները աչքի էքսիմեր լազերային վիրահատության մասին, ասենք կարող ենք դասել մի քանի այսպես անդղակի, կարող է լինել աչքի հիվանդություններ կատարակտա, գլաուկոմա, ոնկոլոգիական անամնես, կամ ասենք հորմոնալ խախտումներ, կերացիտներ, դրանք ասենք աչքի հիվանդություններ են, որոնց ժամանակ երբեմն հակացուցվում է նաև անել լազերային վիրահատությունը, բայց կա մի ահեղ հիվանդություն, որը հենց առաջին հակացուցումն է լազերային վիրահատության համար, և շատ դեպքերում հիվանդը չիմանալով, որ ունի այդ խնդիրը, ինքը հայտնաբերում է այդ ամենը հենց մեզ մոտ հետազոտվելիս, երբ որ մենք հետազոտում ենք լազերային վիրահատության համար։ Ուրեմն կերատոկոնուսը երկու բառով ասեմ, դեգեներատիվ հիվանդություն է, երբ որ եղջերաթաղանթը ինքն իրեն առանց ոչ մի պատճառի սկսում է բարակել։ Ուրեմն պատճառը մինչ այսօր հայտնաբերված չէ և նախկինում էլ բուժում չուներ, և պարտությամբ կուզեմ ասել, որ էլի առաջին Հայաստանում ենք 2009 թվականից սկսեցինք կատարել վիրահատություններ, որոնցով որ մենք կանգնեցնում ենք այդ պրոցեսը։ Ուրեմն եղջերաթաղանթի դեգեներատիվ բարակացումը բերում է նրան, որ սկսում է արտափակվել, հետս հետ է եղջերաթաղանթը, պատկերներ աղճատվում են, երկակի են դառնում և հնարավոր չի կորեկցել ոչ ակնոցով, ոչ ոսպնյակով, և իհարկե ասեցի լազերային վիրահատություն նույնպես չի կարելի։ Շատ է հանդիպում հին ցեղերի մոտ անհայտ պատճառով, դա լինում է ասենք հրաների, հայերի, արաբների մոտ, երևի թե ինչ-որ մի գեն է մուտացիա ենթարկված, որը մենք փոխանցում ենք մեկս մյուսից, և կարող է ծնողը չունենալ և հայտնաբերվել երեխայի մոտ, ուղղակի երևի թե մենք ամուսնանում ենք և խաչասերվում ենք մեկ ծեղախմբի մեջ, այսպես ասեմ, հայկական, այսպես մեր երևի թե հին ինչ-որ մի գեն է։ Ուրեմն կերատոկոնուսը շատ ագրեսիվ է լինում երեխաների մոտ, դուք ճիշտ եք։ Շատ դեպքերում ծնողը, ու երեխան էլ չի կարողանում բացատրել իր գանգատները, ուղղակի զգում է, որ լավ չի տեսնում, եթե դա շրջաններում է, եթե դա ասենք մի քիչ իրազեկված բժիշկ չի լինում, շատ հնարավոր է և բաց թողնել, քանի որ երեխաների մոտ շատ արագ է փոփոխվում։ Այդ ամենը կապված է նրանց հորմոնալ
фони хет, воре менги тенка, дерахаснери мод, шат авели агрессив бурен антац келинум. Եվ կերատոկոնուսը շատ արագ զարգանում է, ինքը զարգանում է նաև արագ հղիության ընթացքում և համարվում է միջև 35-40 տարեկան մի փոքր ավելի սկսում է դանդաղել։ Դրանից հետո իհարկե սկսվում են մեկ ուրիշ հորմոնալ տատանումներ, հա, կանանց և տղամարդկանց օրգանիզմ, որոնք կարող են նույնպես բերել այդ խնդիրի, այսպես ավելի խորացմանը, խտացմանը, ունի 4 աստիճան, առաջինից մինչև 4-րդը։ Առաջինից 3-րդ աստիճանում մենք ոչինչ չենք կարող կիրառել նախկինում և 4-րդ աստիճանի դեպքում, երբ որ արդեն եղջերաթաղանթը բարակած էր և արդեն կար պխտորումներ, պիտի արվեր փող պատվաստում, ուրեմն դիակից վերցում էր եղջերաթաղանթ, փոխարինվում, մինչև 4-րդ աստիճան հիվանդը պիտի ուղակի նստեր սպասեր, թե երբ պիտի գա 4-րդ աստիճանը։ 2007 թվականից ամբողջ աշխարհում սկսվեց արվել այդ միջամտությունը եվրոպական երկրներում և մենք էլ շատ հետ չմնացինք, մոտ 1-1.5 տարի հետո մենք սկսեցինք կիրառել, կոչվում է cross-linking, եղջերաթաղանթի ամրացում։ Առաջի կես ժամվա ընթացքում մենք հատուկ կաթիլներ կան, դրանցով հագեցման շրջանը 2 րոպեն մեկ կաթեցնելով, երկրորդ կես ժամը մենք ճառագայթի օգնությամբ, ուլտրամանուշակագույն ճառագայթով ամրացնում ենք այդ շերտը։ Պարտվիրատություն չի, ինքը տևում է 1 ժամ, երեխաներին էլ են կարողանում անել առանց առաջին, երկրորդ, երրորդ աստիճաններում։ Եվ ինչքան շուտ են կանում, այնքան ավելի կարողանում ենք պահպանել ֆունկցիաները, քանի որ քիչ ավելի ախտահարված է եղջերաթաղանթը և ավելի պահպանված է տեսողությունը։ Հիվանդները շատ դեպքում հարցնում են, ինչ կարող ենք անել, սպասել լավացում։ Ես միշտ ասում եմ, մենք անում ենք, որ ձեր եղածը պահպանենք, բայց շատ դեպքերում մենք ունենում ենք իհարկե լավացում։ Ինչ նրբություն կա, որը կօգնի ժամանակին վաղ ախտորոշել այս խնդիրը և ուղեգրել համապատասխան կենտրոններ, որտեղ արվում են նման օգնություն, մատուցվում է։ Ծնողը պիտի ուշադիր լինի, թե երեխան մոտենում է հեռուստացույցին, անթադ կկոծում է աչքերը կամ թեկուզ գանգատվում է, արցունքահոսություն, կարմրություն և այլն, քանի որ երբ որ մենք հառած նայում ենք էկրանին, մենք քիչ ենք թարթում և աչքի մակերեսը չորանում է և եղջերաթաղանթը տրոֆում է կոպերի միջոցով և էլ ավելի չորացնում։ Եթե նախկինում ասենք չկար նախատրամադրվածություն կերատոկոնուսի, իսկ հիմա այդ չորության ֆակտորը կա, ուրեմն շատ ավելի արագ կարող է զարգանալ։ Ամեն դեպքում խորհուրդ կտամ երեխաներին 20-30 րոպեից ավել ամեն դեպքում չնստել համակարգչի դիմաց կամ ընդմիջվելով, ընդհատվելով, եթե դա դպրոց է, եթե դա դասեր են, հասկանալի է և կարելի ինչ-որ մի կերպ դրան ասենք հանդուրժել, բայց եթե դա ասենք խաղի դեպքում երեխան 2-3 ժամ մայրիկի աչքից հեռու է մնում, միայն այդ պատճառով ես խնդրում եմ առողջության հաշվին այդ ամենը չանել։ Հարգելի ծնողներ ու մեծահասակներ, խնդրում եմ անսալ բժշկի մասնագիտական խորհուրդներին, հանուն ձեր աչքի լույսի պահպանմանը։ Իսկ բոլոր նրանց, ովքեր արդեն ունեն այս խնդիրները, հիշեցնում եմ, որ առաջին հայացքից պարզ ու հասարակ բժիշկը վերադարձնում է մարդու աչքի լույսը բավականին լուրջ մասնագիտական աշխատանքով, ինչպես նաև նա օգնում է ձեզ աշխարհը ընկալել իրական գույներով։ Իսկ այս թեմայից այսօր այսքանը։ Ինձ մնում է միայն հիշեցնել, որ մեզ հետ կարող են կապ հաստատել բոլոր այն մարդիկ, ովքեր ունեն առողջական խնդիրներ ու ցանկանում են բուժվել մեր հեռուստանախագծի շրջանակներում։ Մեր հաջորդ հանդիպման թեման լինելու է հենաշարժական համակարգի նախկինում անլուծելի համարվող խնդիրների մասին, այնպես որ ուշադիր եղեք հարգելի հեռուստադիտողներ, քանզի բժիշկները պատասխանելու են այս առումով նաև ձեր մի շարք հարցերին։ Առողջություն ձեզ և ցտեսություն։